Երեկ կայացել է 44-օրյա պատերազմի ժամանակ ոտքը կորցրած Արման Բեգյանի եւ նրա սիրելի Մաշ Թորոսյանի հարսանեկան արարողությունը։ Զույգը պսակադրվել է Ռաֆայել Երանոսյանի քավորությամբ։ Ըստ լրատվամիջոցների Մաշ Թորոսյանը հիվանդանոցում խնամելիս է եղել իր վիրավոր եղբորը, ով կորցրել է իր ոտքերը։ Հարևան հիվանդասենյակում էլ բուժում է ստացել մեկ այլ զինվոր՝ Արմանը, ով նույնպես պատերազմի ժամանակ կորցրել էր ձախ ոտքը։ Արմանն ու Մաշը հենց այդպես էլ ծանոթացել են եւ սիրավեպ է սկսել։ Ներկայացնում ենք կադրեր հարսանիքից։ Just couldn't wait to hear, and we'd soak up the sun, smiling ear to ear, 'cause it felt so right having you by my side. I would never waste your time or mine. Do you Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։